Մարդ 26. Ձեզ հետ է Քրիստինեն, նմանվել Քրիստոսին, ասել է, խորը ցանկությամբ սրտել, ճանաչել և կատարել իր խոսքը։ Ողջույն, բոլորիդ մաղթում եմ ուրախ մարտի 26 և տարվա 13-րդ շաբաթ։ Այս շաբաթում մտապահում ենք Մատթեոս ավետարանից 28-րդ գլխի 19-ից 20-րդ համարները։ Այդ նպատակով ես 3 անգամ ձեզ հետ միասին կկարդամ, որպեսզի անգիր սովորենք այս համարը։ Առաջին անգամ ես կարդամ. Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը։ Այժմ դուք մտորեք այս բառերի վրա և կարդացեք ինքներդ։ Եվ երրորդ անգամ եկեք կարդանք միասին։ Մատթեոս 28:19-20. Արդ գնացեք, աշակերտ դարձրեք բոլոր ազգերին, նրանց մկրտելով հոր, որդու և Սուրբ Հոգու անունով, սովորեցրեք նրանց պահել այն ամենը, ինչ ձեզ պատվիրեցի, և ահա ես ձեզ հետ եմ բոլոր օրերին, մինչև աշխարհի վերջը։ Այսօրվա Աստվածաշնչից ընթերցվող հատվածները հետևյալներն են. 5 Կտակարան, 2-րդ օրինաց 13:1-14:29, Սաղմոս 37:23-29, Առակաց 12:15-16, Նոր Կտակարան, Ղուկաս ավետարան, 2-րդ գլուխ 25-52 համարներ։ Մաղթում եմ ձեզ օրհնյալ և ուրախ օր, մինչ հաջորդ հանդիպում։